դա, շատ օր մտի կարինք չեկան, ամա այս գիշերը ինձ Սուրբ Սարգիսն երևաց, ծառա եմ նրա սուրբ զորությունին, ինձ ասեց, որ մեր գլխի թադարեքը տեսնենք, Սուրբ Սարգսի անունը տվեք, աղոտ կարեք, հրես աղոթարանը որտեղ որա կբացվի, ասում է խլղարակլիսա իշխան պարոն աղա Սարգիսը Խաչատուր Աբովյանի Վերք Հայաստանի վեպում։ Սուրբ Սարգիսը հայ հոգևոր և նյութական մշակույթում մեծ տեղ ունեցող սուրբ է։ Նրան կարող ենք հանդիպել վկայաբանություններում, զրույցներում, տարբեր լեգենդներում, նույնիսկ հասնածրել էպոսում։ Ինչու է օտարազգի սուրբը այսքան հարազատացել մեր էությանը, և մյուս կողմից մենք կարող ենք տեսնել, որ թեև հատկապես մեր օրերում Սուրբ Սարգսի կերպար այսպես բավական հայտնի և սիրված է, սակայն ընդամենը նրա մեկ այսպես գործառույթն է, որպես այսպես առանձնացվում, նրա սիրո բարեխոս լինելը, և այլ գործառույթներ նույնպես ունի, որոնց վրա կարծես այդքան ուշադրություն չի դարձվում, և մասնավորապես եթե ընթերցենք Խաչատուր Աբովյանի Վերք Հայաստանի վեպը, կտեսնենք այստեղ տարբեր հատվածներում, թե ինչպես նրանից զինվորները ուժ ու զորություն են խնդրում, կամ ինչպես հերոս աղասին, երբ որ ազատում է արևմտահայ գաղթականներին անիում քուրդ ավազակներից, իր այդ ազատարարությունը նա համարում է Սուրբ Սարգսի շնորը, այսինքն Սուրբ Սարգսը մեզանում նաև ընկալվել է որպես գերիների ազատարար և բարեխոս։ Ինչպես են համատեղվում սրբի կերպարում հողմի աստվածությունը, հեթանոսական գերիների ազատարարը և սիրո բարեխոսը։ Բարև Արքմենիկ։ Ողջույն։ Լավ ես։ Լավ, շնորհակալ։ Դու անդրադարձել ես ընդհանրապես այս սրբի կերպարին, և ընդհանրապես մեր սրբերի մասին շատ տարբեր ընկալում կա, հաճախ այս տեսակ բան կա, որ ընդհանրապես քրիստոնեությունը հաճախ ընկալում է որպես թույլերի այսպես կրոն, և նաև այն ներկայացնող սրբերն էլ միշտ այլ կերպ են ընկալվում, բայց մենք ունենք մարտնչող զինյալ սրբեր, դիցուք օրինակ Սուրբ Կարապետը կամ Սուրբ Սարգիսը։ Ընդհանրապես խնդրին կարելի է տարբեր տեսանկյուններից նայել, նախ ազգային հիշողության և ավանդույթի տեսանկյունից հիշվում են այն սրբերը, կոնկրետ որոնք տվյալ տեղանքում, տեղավայրում, գյուղում, քաղաքում, չգիտեմ, կապված գոյություն ունեցող նաև տարբեր սրբավայրերի հետ, ինչ հիշողություն են փոխանցում մեծերից մինչև փոքրերին, և դա ինչ ավանդույթներով է շարունակվում։ Մյուս դիտանկյունը բնականաբար մի փոքր ավելի գիտական է, և առնչվում է այն հարցին, թե վարքերի և վկայաբանությունների զարգացման ընթացքում ինչ կանոնիկ ձևեր են շահարկվել հաճախ, ինչ կոնկրետ իրադարձություններ, իրադրություններ, իրավիճակներ են կարևորվել, և որ սրբերն են, որ դարձել են օրինակ, որոնց վարքաբանությունը դարձել է օրինակ, հետագայում ստեղծված վարքերի և վկայաբանությունների առումով։ Այդ առումով, այսպես տեղանքային տարբերությունները, եթե ընդհանրացնենք, իմ առումով գոնե կոնկրետ, առաջի հանդիպադրումն էլ հա սրբի հետ, որ իմ դեպքում բնականաբար կամ չգիտեմ, այդպես է ստացվել գրական է, Սուրբ Սարգսը նախ եւ առաջ իմ մեջ համաբանվում է հզոր մի սրբի հետ, որը ունակ է կատարել ցանկություններ և ունակ է նախ եւ առաջ պաշտպանել, և ինչու՞ չէ, ունի նաև պաջիչ գործառույթ, որը նույնպես վարքերի և վկայաբանությունների մեջ էլի թափառող մոտիվ է, որովհետև սրբերով նաև ստեղծում է, ստուգվում է քո հավատի մեծությունը, քո հավատի չափը, և որքանով ես դու հետևում, այնպես էլ վերցնել, վերջին տարիներին նաև ավանդույթների զարթոնքի այդպես տեսանկյունից, որպես սիրո բարեխոս, Սուրբ Սարգսը հիմա սկսում է շատ կարևոր տեղ և գործառույթ ունենալ մեր իրականության մեջ, և կարծում եմ, որ սա հետագայում թույլ կտա և իր մասին շատ ավելին իմանալ, և ավելի շատ մեկնաբանել, և կարծում եմ, որ դեռ կգա ժամանակ, որ մեր գրականության մեջ էլ կունենանք Սուրբ Սարգսի նվիրված այնպիսի հատվածներ, ինչպես պարբերական իր երևումն է Վերք Հայաստանի մեջ։ Ինչ վերաբերում է օտարազգի, հա, սուրբ լինելու գաղափարին, սա մի քիչ ավելի խոր վերլուծություն երևի պահանջող իրավիճակ է, եթե վկայաբանությունը հիշենք, և շատ զարմանալիորեն, իզուր չէ, որ մենք գրական հաղորդման շրջանակում ենք քննարկում, մեր այսպես ասած գրական գործիչների շնորհիվ է դա ունեցել, եթե հիշենք առաջին այսպես ամբողջական վկայաբանությունը, քչերը գիտեն, որ գրվել է մեր ներսե շնորհալի կաթողիկոսի, թեև այդ ժամանակ դեռևս կաթողիկոս չէր, ձեռքով նրան դիմել է հաղպատի վանահայր Գևորգ եպիսկոպոսը, և խնդրել է, որպեսզի նրա այսպես կեսագրությունը, վկայաբանությունը գտնվի, և գտնվել է այդ վկայաբանությունը ասորի հոգևորականների մոտի միջայլոց, և հետո բերվել է, և
գեղարվեստական մի գործ ստեղծել է ներսեշնորհալին եւ այդ վկայաբանության մենք տեսնում ենք իսկապես առաջին հերթին տեսնում ենք իհարկե բարեպաշտ զինյալ նահապետի, որովհետեւ Սարգիսը Կապադովկիայի ուրեմն զորավար էր, որը Կոստանդիանոս բարեպաշտ թագավորի օրոք այնտեղ արդեն մերժել էր հեթանոսությունը, եկեղեցիներ եւ այլներ կառուցել, սակայն հետո գալիս է Հուլիանոս ուրացողը եւ խնդիրներ են առաջանում եւ տեսիլքով Սարգսին հայտնվում է Քրիստոս եւ ասում է, որ եկել է արթարությամբ սակը կրելու փաստորեն ժամանակը, նա գալիս է Պարսկաստան, շապուհի բանակում է իմիջալոս ծառայում, հետո այնպես է ստացվում, որ նա եւ փաստորեն հետո նրան ցանկանում են դավանափոխ անել, նա եւ 40 կամ 14 ընկերները, որոնց մեջ նաեւ ուրեմն նրա որդի Մարտիրոսը նահատակվում են, այսինքն այս նահատակությունը, որ առաջին հերթին այսպես կարևորագույն պայմանն է վկայաբանության, բայց նաեւ մեկ ուշագրավ փաստ է լի մեր գիրականության հետ կապված, որ նրանց մասունքները գնում եւ Հայաստանը բերում Մեսրոպը, Մեսրոպ Մաշտոցը եւ մի դեպքում ուրեմն Ուշիում աշտարակի այս տարածաշրջանում Ուշիում այդպես վանք է կառուցում եւ մեկ այլ վանք էլ կառուցում է Գուգարքում Գագ ամրոցի տարածքում, որը հետագայում իսկապես դառնում է այսպես շատ կարեւոր սրբավայր, ընդ որում ոչ միայն ոչ թե բարեխոսության հետ կապված սրբի այսպես արագահասության կամ ուրազներ տալու, ուրեմն կատարելու, այլ առաջին հերթին գերիներին ազատելու։ Դա շատ հետաքրքիր գործառույթ է, ընդհանրապես տես մի հետաքրքիր հանգամանք կա, ես նախ կուզեի կարևորել գրականացման, գեղարվեստականացման խնդիրը, ընդհանրապես սրբագործման, հա, որևէ անատի սրբագործման գործում, որտեղ գիտես մինչև համարյա գրեթե 18-րդ դարը կար ավանդույթ եւ ժանրային եւ նաեւ վարքագրական, որ ուղղակի կենսագրություններ, հետեւաբար վարքեր, վկայաբանություններ գրվում էին այն մարդկանց մասին, որոնք արդեն սրբա դասվել են, վարքմաշտոցից սկսած մինչև չգիտեմ Սուրբ տարբեր նահատակների վարքերը եւ Երեշեի վասը մի 18-18-րդ դարերում կարծեմ առաքել Դավրիժեցի մոտ նկատվեց երկու արդեն աշխարհիկ մարդու մասին վարքաբանության ստեղծումը, որը փոխեց իհարկե ժանրի նկարագիրը, այն բոլոր դրվագները, որոնք որ բերվում են, դրանք արդեն ժանրի մեջ կանոնիկ են, հա, կամ Քրիստոսին տեսնել, կամ հրաշագործ լույս տեսնել եւ անպայման այդ նահատակության ֆունկցիան պետք է լինի, որպեսզի նրանք դառնան վարքագրության ուդ եւ կատարեն ինչ որ գործառույթ։ Այստեղ բայց ի՞նչն է կարեւորը, հա, երբ որ դու շեշտեցիր գերիների ազատագրման գործառույթը, պատահական չէ, որ մեր վարքերն ու վկայաբանությունները այդքան շատ են։ Հա, մենակ 1800-ական թվականներին Մկրտիչ Ավգերյանի աշխատասիրությամբ մոտ 10 հատոր լիակատար վարք է վկայաբանություն սրբոց գրքերը տպագրվեցին, որը հետագայում Արաչի Աճարյանի կողմից լրացվեց։ Այստեղ խնդիրը ոչ միայն նահատակների շատության մեջ է, որովհետև վերջում նաև որոշակի այսպես կանոնիկությունը նկատում եւ կարելի էր աղունը փոխել եւ ստանալ ելի վկայաբանություն, այլ վկայաբանությունները ըստ էության ստեղծվում էին մերձ որևէ օգնական սուրբ ունենալու համար, հա, եւ որովհետեւ մեր ժողովուրդը ճակատագրի բերումով մշտապես եղել է փորձանքների մեջ, օրհասական պահերի մեջ, եւ ահա այդ սրբերի գործառույթն էլ ըստ այդ ճակատագրի, ըստ այդ աղետների փոխվել է։ Այս առումով իսկապես դա բացառիկ գործառույթ է գերիներին վերադարձնելու։ Եվ նաև փաստացի օրինակներ կան։ Եվ փաստացի օրինակներն էլ կան առավել ևս։ Այսպես ուրեմն նրան դիմելու եւ այդ դիմումի պատասխանը ստանալու եւ ազատագրվելու, ելի գրական Կիրակոս Գանձակեցին իր պատմության մեջ հիշատակում է, որ նրա ուսուցիչ վանական վանրահապետին եւ իրեն եւ մյուսաներին մոնղոլները գերում են, եւ այնպես է ստացվում, որ վանական վարդապետին փրկագնում են եւ ազատում, եւ նա հեռանալիս Կիրակոսին ասում է, որ մի անհանգստացի որդիակ, եւ ես կգնամ կաղոթեմ Գագի, ուրեմն Սուրբ Սարգսի նշանի, եւ դու կազատագրվես, եւ հետո Կիրակոս Գանձակեցին ասում է, որ շատ շուտ այնպես է ստացվում, որ նա կարողանում է ազատագրվել, եւ ժողովրդական ավելի ուշ շրջանում գրառված աղոթքներում, հմայական աղոթքներում, որոնք Սարգիս Հարությունյանը հավաքել եւ ուսումնասիրել, այնտեղ էլ է ազատարարի երկաթե շղթաներից ազատարարի կերպարը կա, այսինքն իսկապես այնպես է ստացվել, որ այս զինվորականի գործառույթը, որ կա զորավարի գործառույթը, նաեւ կապվել է ուրեմն գերյալ զավակների հետ եւ նրանց ազատագրության հետ, որը բացառիկ բան է ու ցավոք կրկին հաճախ քիչ հայտի, շատ քիչ հայտի, այնտես մի շատ կարեւոր այստեղ մի բովանդակային ֆունկցիա էլ կա, հա, Սուրբ Սարգսի ֆենոմենի հետ կապված, նրա զորավար եւ ռազմիկ լինելու հանգամանքը, բնականաբար սրբացվելով ինքը չի կորցել, հա, այդ հատկանիշները, եւ կիրառական տեսանկյունից արդեն որպես
հարեհասը հասնողից ժողովրդին իրեն աղոթողներին հարեհասում արագահաս այո արագահաս Սուրբ ինքը ահա պահպանել է այդ ֆունկցիաները որը շատ կարևոր է որովհետև եթե մեր մյուս վարկերն ու վկայաբանությունները կարդում ենք թեկուզ մի չնչին մասը գոնե լավագույնները մենք տեսնում ենք որ մեծավ մասամբ այդ մարդիկ վկայաբանության հերոսները մեծ հավատիտեր բայց այնուամենայնիվ հասարակությունից մի քիչ հեռու, հա, որոշակի հեռադրության դիստանցիայով ապրող մարդիկ են, որոնց կենցաղավարության կյանքի գլխավոր նպատակներից մեկը նաև ճգնելն է, հասարակության համար պարբերաբար աղոթելը, Սուրբ Սարգսի մեջ կա աշխարհիկության մեծ տար, լինելով Սուրբ, Սուրբ Սարգիս ունի աշխարհիկության մեծ այդպես տարեր եւ կարծում եմ դա է պատճառը, որ զորույցներից այո, անդա տրվել է նորանոր ֆունկցիաներ, նա օգնում է ուրեմն սիրահարներին, այլ նաեւ ինքը հույն աղջկան այդպեսի հույն աղջկա այդ միասին փախչում է եւ գալիս է եւ նաեւ այս սրբի նաեւ ժողովրդական ուրեմն ծիսապաշտամունքային որոշ հարողություններ եւ այլն ձեռորվել են սրա հետ կապված, բայց ելի այս սրբերի հետ կապված հետաքրքիր մի բան սկզբում ասացի Խաչատուր Աբովյանի Վերք Հայաստանի հատվածը, թե ինչպես աղասին ուրեմն ազատում է գերիներին եւ ասում է զարմացած մահի դուրը գնացած ու իդ եկած հայերը որ աչքերները բաց չարին իրենց ազատողին տեսան ուզում էին ոտներն արտասնքով լվանան բայց համեստ պատարին հենց այն էր խնդրում թե աստուն փառքտան Սուրբ Սարգսի անունը հիշեն տեսնելով որ քրդաստանցիք Սուրբ Կարապետին ավելի են ճանաչում հետաքրքիր ազգագրական բան է չէ թող այդպես էլի Սուրբ Կարապետին հիշեցեք սրբերը չեն խռովել յանախանց պահիլ ովը լի նրա զորությունն ու բարեխոսությունը շատ է Ուրեմն, այս ժողովրդական հավատը եւ նաեւ ազգագրական այդ հետաքրքիր բանը, որ արևելյան Հայաստանում ամեն դեպքում Սուրբ Սարգսի կերպարը ավելի հայտնի է եւ նա զուգահեռ իհարկե արևմտյան Հայաստանում պետք է հայտնի լիներ Սուրբ Կարապետը։ Դե սա դե խոսքի սկզբում որ նշում էի ավանդույթի տեղանքի կարևորությունը, հենց դրա մասին էր եւ այսինքն նրա պաշտամունքային կենտրոնները եղել են։ Այո, դա նորմալ է որ պետք է այդպես է լինի եւ պատահական չի նաեւ երբ որ վանքերի անուններ, մատուրների անուններ, եթե նայում ենք աշխարհագրական այդպես տեսանկյունից, կարապետները գերիշխում են արևմտյան մասում, Սարգիսները գերիշխում են արևելյան մասում, բայց սա գլոբալ Էյությունը երևույթի չի փոխում եւ ներված հատվածն էլ այդ առումով հատկանշական է, թե թեպետ այստեղ պատճառաբանությունը քրդերի իմանալ չիմանալու հետ էր կապված, բայց շատ լավ հասկացվում է, որ էյությունը սրբի, նրա գործառույթները դրանից չեն փոխվում, որովհետեւ նա շարունակում է մնալ ազատարար, նա շարունակում է մնալ ուժեղ եւ ըստ էության այն սուրբը, որը օգնական է բոլոր հարցերում հա այդպես եւ առաջինը թե արագահաս օգնական եւ էլի կրկին արևմտյան Հայաստանից սերող մի ստեղծագործություն եթե կարելի ասել սասնատրեր էպոսը թեև պատմում է ապարանցի մուրադը մի հատված սրբի գործածության ընդհանրապես Սուրբ Սարգսը եթե էպոսի մի քանի տարբերակներում հանդիպում է եւ միշտ հանդես է գալիս իմիջած ամուսնության հետ կապված դրվագներում թե ինչպես Դավիթը գնում է եւ նվա պետք է նվաճի խանդութի սիրտը եւ ձեռքը եւ այնտեղ կրվելու հարց կա, պետք է գնա ինչ որ ուսկաններին հաղթի, Համզա Փալևանին, օրինակ, եւ այնտեղ ճանապարհին հանդիպում է ուրեմն Սուրբ Սարգսին, բայց միջ այդ էլի պատումներում հիշատակում է, որ Սասնա ծռերը Սուրբ Սարգոյի կամ Սրքեի փոխրավորներն են, կամ նրա ծառաներն են, այսինքն այս պաշտամունքային բանը կա եւ Սուրբ Սարգսի ինքը երբեմն ծուր Սարգիս է համարվում Սասնա ծռերի համաբանությամբ, երբեմն Ձենով Սարգի, Ձենով Օանի հարաբերությամբ։ Հիմա այդ հատվածը կարդա, որ կրկի շատ հետաքրքիր է։ Մեկ էլ քիքշեց գնա շատ քիչ աստված գինա, մեկ էլ տեսավ հարչեվանց, մեկ հմալ թոզ ու դուման կիգա, որ աստված ազատա, եկավ տեսավ որ Սրբ Սարգիսն է, Դավիթ գնաց որ Սրբ Սարգսին համբուրեր, Սրբ Սարգիս ասեց, հանեք հո Սրբ նշան ես համբուրեմ, խաչ պատարագի, նոր դու ինձի համբուրե, հանեց Սրբ նշան համբուրեց Սրբ Սարգսից, էլ է Սրբ Սարգսին համբուրեց, դե գնա ասեց, աստված խդ քեզ եղնի, ու Դավիթը գնաց։ Բայց այստեղ ի՞նչն է կարևոր, նախ էս շատ հետաքրքիր բան է, որ որքան նաև զորավոր է համարվում հենց Սասնա ծռերի Սուրբ նշանը, որ նրանց մարմնի վրա կա, եւ նա Սուրբ Սարգիսը ինքը Սուրբ լինելով համբուրում է այդ խաչը, հետո նաև Դավիթն է համբուրում նրա Սուրբ նշանը խաչը, բայց այստեղ կարևոր է հայտնվելու կերպը Սուրբ Սարգսի, որը դե առասպելաբանական որոշակի ընթերցումների հնարավորություն է տալիս եւ տվել մասնավորապես Մանուկ Աբեխյանին, Սարգիս Հարությունյանին, նա թոզ ու դումանի միջով է գալիս, եւ եթե նաև նրա այսպես վկայաբանությունները հիշենք կամ զրույցները կապված հենց արագահասության հետ, կտեսնենք
մեջ ինչ-որ ձնաբքի հետ է կապված, ձունձմերով է տեղի ունենում, այսինքն որոշակի օրեն մեր այս ուսումնասիրողները համարում են, որ Սուրբ Սարգսի պաշտամունքը փոխարինել է մեզանում հողմի աստվածության պաշտամունքին եւ ըստ այդմ էլ կապված է այս ամենիչ հետ եւ նույնիսկ ուրեմն ժողովրդական սովորությունների մեջ, այսինքն ալյուրով ինչ-որ մի բան պատրաստելու մեջ կարելի է տեսնել, որտեղ ալյուրը ինքը նույնպես ոտքի հետքը պետք է մնա, որպեսզի այդ տան ուրեմն հաջողություն լինի եւ այդ տանը ապրող ուրեմն չամուսնացյալների բախտը բացվի, այսպես ասած, եւ այստեղ էլ ուրեմն տեսնում ենք, թե որքան հետաքրքիր է թողուց ու դուման ընդհանրապես շարժվելը, նա այսպես զինյալ առասպելական կերպար է, ժողովրդական երկերում աղոթներ միշտակում է իր թրով, միշտ ձյու վրա հեծած, որը սլանում է սառցե ինչ որ բաների վրա։ Դա կոնշած հանգամանքները կրկին գալիս են վկայելու Սուրբ Սարգսի որպես սրբի իր բնույթով ընդհանրապես մեր մյուս սրբերից տարբերվելու դեպքում, որտեվ մասին, որտեվ տես մի հետաքրքիր բան կա լինում վարքերում վկայաբանություններում, մի շատ կարևոր ֆենոմեն կա, հա, ներժանրային, որը կոչվում է տեսիլ, հա։ Եթե մեր վարքերում վկայաբանություններում նման հանդիպումները հիմնականում տեսիլային բնույթ ունեն եւ տեսիլներում հայտնվող սրբերը խապուսի կենչ բռնվող եւ դա շատ հաճախ կարելի է շփոթել երազի հետ, տեսած թե չտեսած իրականության հետ, Սուրբ Սարգսի մոտ ահա այդ նյութականացումը, առարկայացումը շատ ավելի ակնհայտ է եւ սա իհարկե լրացուցիչ փաստարկ է, որ որքան էլ հին ծագման ներթեշնորալուց, հա, կամ մարտոց նրա ոսկորներ, այնամենայնիվ նա իր տիպաբանությամբ որպես սուրբ, որպես պաշտամունքի առարկա, հա, շատ ավելի հին խորքեր ունի, հա, մեր առասպելաբանական ժամանակներից եկած եւ պատահական չէ, որ երբ որ նույն Սուրբ Սարգսի մասին վկայագրված տարբեր արկածներ, հա, նրա մասին տարբեր պատմություններ, ձյան հետ, ալյուրի հետ, ձիու, թրի, մնացածի հետ կապված երևույթները, ըստ էության կարծես մեր եւ դիցաբանական ժամանակների տարբեր հերոսների եւ հետագա ժամանակների տարբեր հերոսների հավաքական նկարագիրը լինի։ Ըստ էության կարծես թե Սուրբ Սարգսի մեջ մեր ժողովուրդը մարմնավորել է իր ամենատարբեր հերոսներին, բայց այստեղ ամենակարևոր նպատակադրմամբ քրիստոնեական հավատով պսակավորված եւ հավատով եւ ամենազորությամբ օժտված եւ գլխավոր ֆունկցիան է այդ սիրո, հա, որպես աստվածդիտարկել է, աստված սեր է, հա, եւ սա էլ իր արտացոլումն է գտել Սուրբ Սարգսի կերպարի մեջ եւ այդ առումով իրեն դարձում է թերևս ամենակարևոր սրբերից մեկն է։ Եվ պաշտամունքային, այսպես եւ ժողովրդական, այդպես շատ մշակված բանով, սովորություններով փաստորեն կարող ենք տեսնել, բայց որոնք էլ մասնակի են դեմքով կանաչում են, հա, աղի բլիթ են ուտում օրինակ երիտասարդները, բայց հաշվի չեն առնում, որ Սուրբ Սարգսի տոնից առաջ առաջավորած այսպես պահ կա, որը համընկրել է թե Սուրբ Սարգսի հետ կապ չունի այդքան, բայց այսինքն մարդիկ պետք է 5 օր պաս ու ծոմ պահեն, վերջի 3 օր ընդհանրապես ծոմ պահեն, որպեսզի կարողանան իրենց մուրա ին հասնել։ Հիմա եթե դու ուզում ես գերությունից մարդկանց ազատել, անհրաժեշտ է որ այդ աղոթային վիճակով լինես պասի եւ ծոմի մեջ եւ կարողանաս դիմել այդ սրբին, որպիսի ինքը քո ցանկությունը կատարի եւ ազատի ուրեմն քո գերյալ եղբայրներին։ Եվ դու շատ հետաքրքիր մի բան ասացիր, կապված ես կերպարի հետագայի եւ այլն տարբեր ուրեմն կերպարների հետ միախառման հետ։ Ես մի ուսումնասիրություն ունեի կապված Սայատնովայի առասպելականացման ընթացքի հետ, եւ Սայատնովայի մասին հեքիաթներ եւ զրույցներ կան, որտեղ Սայատնովա շատ նմանվում է Սուրբ Սարգսին, բայց մեկ այլ, նախ այնտեղ սիրային պատմություն կա, որի մեջ էլի Սայատնովան օգնում է սիրահարներին, բայց ուրիշ մի բան էլ կա, թե ինչպես Սայատնովան, երբ որ հաղպատի վանքում է արդեն հոգեորական է լինում, իմանում է, որ Թիֆլիսում եկել են ինչ որ աշուղներ եւ մրցավեճում հաղթել են Թիֆլիսյան աշուղներին, եւ նրան հրավիրում են, կամ ինքը ուրեմն ասում է շատ արագ ձնի եւ բուքի միջոցով գնում հասնում է, այնտեղ նստում է սառույցի վրա, հիշում ենք, որ երկերում հաճախ սառցե ծովի վրայով է սլանում ձիով Սուրբ Սարգիսը, սառույցի վրա նստում են կուրգետի, ընդ որում Սուրբ Սարգիս եկեղեցու հարևանությամբ սա շեշտվում է, եւ այնտեղ Սուրբ Սարգիսը կարողանում է, ներողություն, Սայատնովան կարողանում է հաղթել այս օտար աշուղներին, եւ փաստորեն այսպես այստեղ մենք տեսեք ինչ հետաքրքիր բան է ստացվում, որ իր հատկանիշներով ինչ որ ձևով Սայատնովան կրկնում է Սուրբ Սարգսին, արագահաս օգնական է գնում է ընկերներին օգնություն բանանելու, բայց այստեղ նաեւ կարող ենք տեսել աշուղներին երևի հովանավորի ինչ որ գործառույթ, որը Բարեմտյան Հայաստանում եւ շատ ընդունված է, Սուրբ Կարապետն է, եւ հիմա եթե մենք Սայատնովան հիշատակում է Սուրբ Կարապետին իր երկերում, շատ փնտրենք Սուրբ Սարգսի հետ գրե շատ
տեղերը կարող են գտնել, բայց ես խոսքը տանում եմ դեպի գեղարվեստականացում, գրականացում եւ ընդհանրապես ժողովրդի գիտակցության մեջ Սուրբ Սարգսի ազդեցության խնդրի շուրջ, հա, մեր խոսակցությունը մի շատ կարևոր ընդգծում եմ ուզում անել, մեկ կամ երկու, տես Սուրբ Սարգսի ձին, հա, որ տեսիլների մեջ երևումներում ունի սպիտակ գույն, եւ ես կարծում եմ, որ դրանով է պայմանավորված մեր ֆիդայական շարժման օրինակ ընթացքում զորավար անդրանիկի եւ իր սպիտակ ձիու այսպես ֆենոմեն, հա, որ իհարկե կարող է նաեւ կապվել մուշեղ սպարապետի հետ 4-րդ դարի, բայց այնուամենայնիվ անդրանիկը ուներ նույն հատկանիշները ըստ էության, հա, ինչ Սուրբ Սարգիս արագահաս, օգնող, եւ կարծում եմ, որ ժողովրդի մեջ պետի շահացումը նրան սպիտակ ձիով տեսնելու այս մտածողության կնիկն այնուամենայնիվ կրում է, եւ մյուս կողմից կարծում եմ, որ Սուրբ Սարգսի Երևույթը գեղարվեստականացված ավելի նյութական հանդես է բերվել համաստեղի սպիտակ ձիավորը վեպում, որտեղ այդ գլխավոր հերոսի մարտիկի եւ ծննդաբանության եւ կենսագրության շարունակության եւ իր քաջության, խիզախության, արագօգնության հասնելու թույլին պաշտպանելու եւ ընդհակառակը, եթե նաեւ պատժելու խնդիրների մեջ Սուրբ Սարգսի այսպես սրբացման եւ նրա շուրջ այդ ավանդույթների հետքերը անպայմանորեն կան։ Այո, եւ մեր ժողովրդի մեջ էլ սա շարունակվում է, ուղղակի ինչպես սկզբում էլ նշեցինք, հիմնականում վերջին շրջանում Սուրբ Սարգսի իսկապես ընկալվում է միայն այսպես սիրահարների բարեխոսի մուրազատուի կերպարի մեջ, եւ ինչ որ ձեւով չնեղացնենք Սուրբ Սարգսին եւ չնեղացնենք նրա գործունեությունը, գործնեության դաշտը, որ պատժում է, չէ՞։ Այո, եթե կարելի է այդպես ասել, եւ եթե հավատացյալ ենք քրիստոնյա ենք, մեր սրբերի, մասնապես Սուրբ Սարգսին հիշենք և ճանաչենք նրանց այսպես ամբողջության մեջ և դիմենք նաև տարբեր արգներով։ Իհարկե, ես համաձայնեմ դրա հետ, պարզապես մի շատ կարևոր հանգամանք էլ հաշվի առնենք, որ ամեն դեպքում գիտակցությունը մեր ժողովրդի հանրության դեպի Սուրբ Սարգիսը նոր-նոր է ըստ էության վերընձյուղվում, եթե կարելի է այդպես ասել, և որպես սիրո բարեխոսի ընկալումը համարենք որպես այդ վերընձյուղման առաջին քայլ, և հետո գնդիմենք մյուս հնարավորություններին Սուրբ Սարգսի, մանավանդ որ արագ միջամտություն են պահանջում, այո, մանավանդ որ գիտենք նրա հնարավորությունները գրեթե անսահման են, եւ մանավանդ Սուրբ Սարգիսը ամենաարագ օգնության ասնող սուրբն է, այո, եւ միայն մեր անձնական բաների համար չդիմենք եւ նաեւ հոգեոր որոշակի պատրաստվածության մոտենանք, որպեսզի մեր աղոթքներն էլ լսելի լինեն։